Հարցեր. Ազատություն. Պարոն Ռուստամյան, կցանկանայի ձեր գնահատականը 3 կառավարության նիստում տեղի ունեցած միջադեպից, ըստ էության, այսպես անվստահություն կարծես թե հայտնեց վարչապետը ձեր նախարարին, պարզաբանմանը մասնարապես բավական կոշտ հայտարարեց, որ չեմ հավատում, ինչ է սա նշանակում, արդյոք կարող են նաև փոփոխություններ լինել ձեր նախարարների հետ կապված նոր կաբինետում, շնորհակալություն։ Նախ մենք իսկապես պաշտպանել ենք վարչապետի նշանակումը և լիահույս ենք, որ այն խնդիրները, որոնք այսօր երկրի առջև ծառացած են, վարչապետը դա խորապես գիտակցում է և ունի այդ կարողությունը այդ խնդիրները լուծելու։ Սակայն նախորդ այսպես փորձերը նկատի ունենալով, կարծում եմ, որ այդ ամենը պետք է կատարվի կոնկրետ քայլերի միջոցով և զերծ մնանք ընդհանրապես շոուների տրամաբանությանը համապատասխանող ինչ-որ տպավորություն ստեղծող քայլերից, որոնք շատ կարճաժամկետ կյանք կարող են ունենալ։ Հավատալը, գիտեք, էտեն տեղը չի, որտեղ վարչապետը պետք է հավատա կամ չհավատա, պետք է ստուգեն, եթե մի բան կա, տեսնում ես, դրա հավատալը որն է, չկա, ուրեմն առավել ևս հավատալու խնդիր չկա, սա այդ տեղը չի, հավատափորձության տեղ չի, տեղ կոնկրետ կառավարություն է, որտեղ կոնկրետ գործեր պետք է կատարվեն, և այդ կոնկրետ գործերը կամ կան, կամ չկան։ Այսինքն շոու է ներողություն ձեր կարծիքով այն ինչ տեղի ունեցավ։ Չեմ կարծում, նոր է վարչապետը իր գործունեությունը սկսում, ես կարծում եմ, որ պետք է առավելագույնս ծանոթանա բոլոր ոլորտների կատարած չկատարածին մինչև հիմա և հավատի միջոցով այդտեղ ինչ-որ քննարկումներ կատարելը, կարծում եմ, ճիշտ ճանապարհ չի։ Ես այդ եմ ուզում շեշտվի, որ նաև հասկանանք, որ ի վերջո մեր երկրում անկան լարժագույն պրոբլեմներ են կուտակված, որ այդ պրոբլեմները պետք է օր առաջ սկսել լուծել և լավ տիրապետել բոլոր խնդիրներին, բոլոր ոլորտներում առաջացած պրոբլեմներին։ Մենք վստահում ենք ամբողջությամբ մասնարապես տվյալ պարագայում Արծիկ Մինասյանին, որ նա գիտի իր համակարգը և եթե չի հավատում վարչապետը, որ նա գիտի, թող համոզվի։ Իսկ փոփոխություններ կլինեն ներողություն ձեր նախարարների նոր կաբինետում։ Ես չեմ կարծում, բայց նաև որևէ ողբերգություն չեմ տեսնում, եթե ասենք օրինակի համար ինչ-որ հայեցակարգ, որը կարող է մենք ենք առաջարկում, այդ հայեցակարգ օրինակի համար չի ընդունում վարչապետը, ես դա համարում եմ նորմալ, բայց հայեցակարգերի միջև պետք է լինի քննարկում։ Կա էկոնոմիկայի նախարարություն, էկոնոմիկայի նախարարությունը պետք է ունենա հստակ պատկերացում հայեցակարգ մեր երկրի տնտեսության զարգացման հետ կապված։ Եվ եթե խոսքը գնում է այն մասին, որ այդ հայեցակարգը, որը ներկայացնում է ընդհանրենք մեր նախարարը, չի համապատասխանում վարչապետի պատկերացումներին, ուրեմն պարոն վարչապետը պետք է այլ ընտրանք առաջարկի, այլ հայեցակարգ ներկայացնի։ Այդ հայեցակարգերի համեմատության մեջ երևա, ով է ինչպես մտածում, ինչ ծրագրեր կան, և եթե այդ դեպքում ստեղծվի մի վիճակ, որ վարչապետին ձեռ չի տալիս ներկայացված հայեցակարգը, բնականաբար նա իրավունք ունի իրենը պնդել, որտև ինքն է ի վերջո ընդհանուր պատասխանատուն երկրի տնտեսության և բոլոր մնացած խնդիրների հետ կապված, բայց անձնական, անհատական, այսպես ասած, հակվածությամբ կամ հավանություններով մենք երկար ճանապարհ չենք կարող գնալ, թող լինի բանավեճ, իսկապես ես շատ ուրախ կլինեմ, որ կառավարությունը դառնա իրական քաղաքական մարմին և երբ որ այդպիսի ասենք քննարկումներ են բաց գնում, այդ բաց քննարկումները մենք տեսնենք նաև մնացած բոլոր ոլորտների հետ կապված, և որ ծրագրեր կներկայացվեն, նախագծեր կներկայացվեն, և կառավարությունը որպես կոլեգիալ մարմին, որտեղ մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք գնում ենք դեպի խորհրդարանական համակարգ, չէ՞, եթե բացեք սահմանադրությունը տեսնեք, որ շատ հստակ արձանագրված է ամեն մեկի լիազորությունը, կառավարության լիազորությունը որպես միասնական մարմին, կոլեգիալ մարմին, վարչապետի լիազորությունը, նախարարների լիազորությունները և պատասխանատվությունը, որտեղ ապագա համակարգում մենք հնարավորություն ենք ունենալու ոչ միայն անվստահություն հայտնել
կաբինետին ամբողջ վարչապետով, այլ նաև առանձին վերցրած նախարարների։ Այսինքն շատ հստակ պետք է դառնա, որ եթե օրինակ նախարարից ինչ-որ բան եք պահանջում, ուրեմն պետք է ամբողջ ոլորտի քաղաքականության իրականացման նաև հնարավորությունը տանք նրան, որ պատասխանատվությունն էլ հստակ լինի, հասցեավորված լինի։ Այսինքն լիազորությունների, իրավասությունների տարանջատում պետք է տեղի ունենա, որ այսօր կառավարության մեջ ի դեպ գոյություն չունի, և բավական հարցեր կա շփոթ է առաջացել, ով ինչի համար է պատասխան տալիս։ Հարցեր կա, որ օրինակի համար էկոնոմիկայի նախարարությունը պետք է դա կատարի, բայց չգիտես ինչի առնչվում է, օրինակ, մյուս նախարարությունների ոլորտների հետ։ Եվ այդ ձևով կորում է պատասխանատվությունը։ Ուրեմն այս խնդիրները հարցեր են, որ պետք է այսօր լուծվեն։ Եվ վաղը, երբ որ մենք իսկապես կտեսնենք կառավարության ծրագիրը, ես հուսով եմ, որ այս բոլոր հարցերը այդտեղ պետք է Երևան։ Այսինքն ձեզ դուրս չի եկել Կարեն Կարապետյանի այդ այսպես նկատողությունը կամ հայտարարությունը ձեր կուսակցի հասցեին։ Ես ձերս կմնայի իր փոխարեն, այնպիսի ասենք բառապաշար օգտագործելուց, բայց դա ունես բացարձակապես չի, այսպես ասած, ազդում այն իմաստով, որ մենք շարունակելու ենք և պետք է բնականաբար ընդհանուր պատասխանատվություն ենք կրում կառավարության գործունեության համար։ Ես նաև ուրախ եմ, որ վարչապետը ինքնուրույն անկախ որպես քաղաքական դեմք է արձանագրում իր տեղը այս համակարգի մեջ։ Ես ընդհակառակը դա քաջալերում եմ, որովհետև մեզ պետք է ազատվել նաև միանձնյա ղեկավարումից, լավ կլինի, որ նաև ինչու չէ վարչապետն էլ ունենա իր ինքնուրույն դեմքը դիմագիծը, և այդտեղ մենք կարողանանք նաև հնարավորություն ունենալ բաղդատելու առաջի հերթին մեր ծրագրերը, հայեցակարգերը, մոտեցումները, դրանից կշահի երկիրը։ Ամեկ Պլյուս։ Պարոն Ռուստամյան, ես ուզում եմ իմանալ ձեր կարծիքով, վարչապետ Կարեն Կարապետյանը, հանրապետականի անդամ չհամարվող վարչապետ Կարեն Կարապետյանը ում ծրագրով պետք է աշխատի, Սերժ Սարգսյանի նախընտրական, հանրապետականի նախընտրական, թե իր սեփական ծրագրով։ Ես կարծում եմ, որ վարչապետ Կարեն Կարապետյանը չի եկել դատարկ տեղ։ Վարչապետ Կարեն Կարապետյանը եկել է այնպիսի արդեն ձևավորված միջավայրի մեջ այդ առումով, ծրագրերի ընդունման և հաստատման առումով, որ նա չի կարող դրան կանտեսել։ Այսինքն մենք ունենք համագործակցության հուշագիր, որ ստորագրել ենք հանրապետական կուսակցության հետ։ Այդ հուշագիրը անդրադառնում է մեր ներքին կյանքի գրեթե բոլոր ոլորտներին։ Հստակ ուղղություններ են սահմանված, հստակ քայլեր են նախանշված, որ պետք է իրականացվի։ Ես ձեզ նաև տեղեկ եմ պահել, որ մենք կոալիցիոն մեր գործընկերների հետ հիմա աշխատում ենք նաև այդ ծրագրից բխող կոնկրետ քայլերի վրա, այսինքն գործողությունների ծրագիր, որը ժամանակացույց է ենթադրում, կոնկրետ քայլերի իրականացում է ենթադրում։ Սրանք պետք է հիմք ծառայեն նոր ծրագրին կառավարության։ Չի կարող կառավարության ծրագիրը այդ ամենը մի կողմ դնել և մի հատ առանձին ծրագիր գրել, որը կապ չունենա մեր հուշագրի հետ։ Բա մենք ինչ ենք անում այդտեղ։ Այսինքն ակնհայտ է, որ ի վերջո մենք որ այս հուշագիրը ստորագրեցինք, արդեն կար ձևավորված կառավարություն, կար հաստատված ծրագիր, որին ի դեպ դաշնակցությունը ժամանակին կոմ չի եղել։ Բայց նկատի ունենալով, որ հեռանկարային խնդիրները համաձայնեցրել ենք և ընդունել ենք մեր քայլերի տրամաբանությունն ու ընթացքը, մենք որդեգրեցինք այս քաղաքականությունը և մեր դերակատարությունը այդտեղ տեսանք։ Հիմա ունենք հնարավորություն նոր կառավարությունը իր նոր ծրագիրը պետք է ներկայացնի, և բացարձակապես անհասկանալի կլինի, որ նա չանդրադառնա այդ հուշագրով նախատեսած խնդիրներին։ Սա ակնհայտ է։ Առավոտ։ Պարոն Ռուստամյան, հնարավոր է նոր կառավարությունը և Կարեն Կարապետյանը այնպիսի պայմաններ ստեղծեն կառավարությունում, անընդհատ այդպես ձեր նախարարներին նկատողություններ տալու պահանջ կոտություն հանդես բերելով, որ դուք ինքնակամ վայր դնեք մանդատները։ Մենք պահանջ կոտությունից չենք վախենում, հակառակը, մենք դա ուզում ենք քաջալերվի, բայց մենք դա ուզում ենք, որ տեղի ունենա անընդհատ։ Եթե վարչապետը պահանջ կոտե, դա միայն ողջունելի է։ Եվ մենք մեր նախարարներին չենք ասում, որ դուք գնալու եք ընդդեմ, պաշտպանված եք նրանով, որ դուք դաշնակցական եք։ Ոչ, իրենք առաջերտին պաշտպանված են նրանով, իրենց գործով, իրենց աշխատանքով, իրենց պրոֆեսիոնալ կարողություններով։ Մենք այնքանով ենք այստեղ
առնչված որպես քաղաքական ուժ, որքանով ունենք համաձայնություններ, որը հրապարակվել է, որը հստակ ներկայացվել է հանրությանը։ Այսինքն մենք համաձայնեցրել ենք ըստ էության մեր ներքին եւ արտաքին քաղաքականության ռազմավարությունը։ Եվ այդ ռազմավարությունը պետք է համապատասխանեն բոլոր քայլերը։ Այդ ռազմավարությունը համապատասխանեցնելու հետ կապված մարտավարական կոնկրետ ինչ-որ այս պահից բխող անհրաժեշտ հրահանգներ կլինեն, պահանջկոտություն կլինի, դրանք մենք կողջունենք։ Դա չպետք է դուրս գա ռազմավարության ընդհանուր տրամաբանությունից։ Նպաստում է այդ ռազմավարությանը, վարչապետը կարող է ասի, որ գիտեք, հա ճիշտ է այս ռազմավարությունը, բայց քայլերի այսպիսի ես հերթականություն եմ տեսնում, այսպիսի կոնկրետ նախաձեռնությունների իրականացման անհրաժեշտություն եմ տեսնում։ Մենք դա միայն կողջունենք, հենց էլ ուզում ենք, որ լինի։ Ուրեմն ես հետ եմ կոչանում բոլորին եւ նաեւ այդ թվում վարչապետին, որ մենք իրար հետ խոսենք հայեցակարգված ռազմավարության, մարտավարության հստակ քաղաքական դրույթների շուրջ, համաձայնեցնենք քայլերը օբյեկտիվ խնդիրների հետ կապված։ Սուբյեկտիվ մասը մեզ այդքան չի հետաքրքրում, ով մեկին կարող է դուր է գալիս, մյուսին դուր չի գալիս, հա, բացարձակապես կապ չունի մեր ընդհանուր պետական նպատակների, խնդիրների հետ։ Դրանք բոլորը լուծվող եւ երկրորդական հարցեր են։ Հայոց աշխարհ, Հայաստանան նախագահը ներկայացնելով նոր վարչապետին ասաց, որ նա կունենա գործողությունների առավելագույն ազատություն։ Հիմա եթե ինչպես կարելի եզրակացնել ձեր ասածից, նա կաշկանդված է լինելու, ասենք կոալիցիոն այդ ուշագրում արձանագրված այսպես քայլերով, առաջնահերթություններով եւ այլն, ապա ինչին է վերաբերվելու այդ ազատությունը, միայն կադրային խնդիրներին, ո՞րն է ձեր կարծիքը։ Ազատության մի հատ լավ սահմանում կա, ազատությունն ասում է գիտակցված անհրաժեշտություն է։ Հիմա սա պետք է գիտակցված լինի, այդ անհրաժեշտության սահմանները, ազատության սահմանները, ազատությունը սանձարձակություն չի։ Ազատությունը ենթադրում է տեղավորվել բոլոր այն նպատակների հետ կապված համաձայնությունների մեջ, որոնք արդեն ձեռք են բերված։ Այսինքն այդ տարածքում, այդ շրջանակում բոլորն են ազատ են։ Հիմա մենք էլ ենք ազատ, բայց չենք կարող մեր ազատությունը ուրիշների ազատության հաշվին անել, չէ՞։ Դրանից բխում է ամբողջ հայեցակարգը, մարդկությանը էլ, մեր բոլոր մինչև հիմա ունեցած արժեհամակարգները դրա վրա է հենվում։ Այսինքն ես կարծում եմ, որ այստեղ ազատություն իհարկե պետք է ունենա, ազատություն իհարկե անհրաժեշտ է, բայց ազատությունը պետք է լինի որպես գիտակցված անհրաժեշտություն։ Armenia. Այդ հարցում շատ լայն ընտրություն կա, եւ եթե սկզբից իսկապես ճշտվեն այն խնդիրները, նպատակները, քայլերը եւ դրան համապատասխան պորտֆելների նշանակումները կատարվեն, կարծում եմ, որ շատ ամեն ինչ իր տեղը կընկնի։ Եվ այդ պատճառով կա 20-որ ժամանակ, 20-որ ժամանակը հենց դրա համար է տրվում, որպեսզի այդ նպատակներին համապատասխան կազմ ձևավորվի, կառավարության կաբինետը ձևավորվի, որից հետո տրվում է 20 օր, որ արդեն այդ կոլեգիալ ձևավորված կառույցը ներկայացնի ծրագիր։ Ինչի՞ մեկը մյուսից հետո է, ոչ թե հակառակը։ Այդ սա խոսում են մասին, որ այդ ծրագիրը կոլեգիալ մարմնի ծրագիր է, այդ ծրագիրը կառավարության որպես քաղաքական կոլեգիալ մարմնի ծրագիր պետք է լինի։ Դրա համար պետք է նախ թիմը ձևավորվի, թիմը ձևավորելու մեջ վարչապետը ունի իր սահմանադրական հնարավորություններն ու լիազորությունները, իր առաջադրմամբ են նաև նախարարները նշանակվելու, այսինքն ամեն մեկը այստեղ իր անելիքն ունի եւ ամեն ինչ օրենքի շրջանակներում նախատեսված է, եւ այդ տրամաբանությունը եթե գործի, բոլոր խնդիրներն էլ իրենց տրամաբանական լուծումը կստանան։ Այլ հարցեր։ Այս աշխարհում ինչ որ աննար բան կա, ամեն ինչ հնարավոր է, ոչ մի բան քաղաքականության մեջ բացառել չի կարելի։ Հարցեր։ Հրապարակ կադրեր ունեն, ամբողջ կաբինետի համար կադրեր ունեն։ Ուրիշ հարցեր։ Հարց, Պարոն Ռուստամյան, Կարեն Կարապետյանը
ինչպես եւ Հովիկ Աբրամյանը եւ Տիգրան Սարգսյանը, հենց իրենց առաջին այսպես ելույթներում ասացի, որ կանխարդական փայտիկ չունենք, ըստ էության հայտնելը, որ ոչ չունենanak, որ ամեն ինչ շատ արագ կստեղծվի։ Հարցս թող այսպես գերարվեստական երանգով չանչի, բայց կարող է մեզ ավելի շատ կանխարդական փայտիկ էլ պետք, քան վարչապետ, որովհետեւ մենք վարչապետները փոխում ենք բոլոր կանխարդական փայտիկից են դժգոհում, որ չունենք։ Բայց կանխարդական փայտիկ ընդհանրապես կա։ Չգիտ։ Բայց մենք կարող է մեզ կանխարդական փայտիկ է պետք, այո, եթե մենք ապրենք հեքիաթների աշխարհում, ամեն ինչ լավ կլինի եւ որևէ մի խնդրեմը չի լինի։ Բայց իրական կյանքը մի քիչ ուրիշ է, չէ՞, այսինքն այդ կանխարդական փայտիկ, որ ասում ա մի ուզեք, այն պարզ տրամաբանությամբ ասում, որ դա գոյություն չունի պարզապես, եթե բոլորս էլ մանգանք չենք գտնի այդ կանխարդական փայտիկը։ Եվ շատ ճիշտ է ասում, ազնիվ է ասում, որովհետև եթե մարդը գիտակցում է խնդրումների ծավալը, մանավանդ դրա մասին շատ հստակ հայտարարել է։ Օրինակի համար ես այդ հայտարարությունը վարչապետի շատ ազնիվ եմ համարում եւ ճիշտ եմ համարում, երբ որ ասել է, որ մեր տնտեսության վիճակը չափազանց ծանր է։ Ծանր է մեր տնտեսության վիճակը, դա մենք գիտենք, իսկապես ծանր է։ Եվ այդ ծանր վիճակը կարճ ժամանակում փոխելը, եթե մեկը ասի, այո, անելու եմ, այդ նշանակում է պարզապես խոստումներ է տալիս, որոնք իրականությանը չեն համապատասխանելու, օրերն անցնելու են, հետո այդ խնդիրների համար պետք է ինքը պատասխան տա, չէ՞։ Հիմա կանցնի 100 օր, արդեն ավելի բարձ կդառնա ինչը ոնց է։ Դաբար կարծում եմ, որ ինքը լավ գիտակցում է հարցի կարևորությունը, ծավալի մեծությունը, եւ այստեղ մեր ցանկությունն է, որ մենք միասին այդ խնդիրները լուծենք։ Իսկապես համազգային բնույթ ունեն մեր խնդիրները, եւ դրանց լուծելու համար նաեւ համազգային համախմբում է պետք։ Դա մենակ վարչապետով